Մենք հիմա շատ էմոցիոնալ ենք, մենք վերջերս շատ էմոցիոնալ ենք, մենք գրեթե միշտ շատ էմոցիոնալ ենք։ Հաշտվելը դա պարտվողականությունը թե հակառակը։ Մենք մեզ սովորեցրել ենք, որ մենք անելանելի, անօգնական եւ անզոր վիճակում ենք։ Այնպիսի ժամանակում ենք ապրում, որ բոլորի սա պետք հոգեբանական աջակցություն։ Այս մարդիկ գալիս են իրենց հայրենիք։ Իրենց տուն, այո։ Իրենք իրենց տնից գալիս են իրենց տուն։ Ինչ ունենք անելու, որպեսզի իրենց այդ ադապտացիան ավելի սահուն լինի։ Մեծագույն խնդիրը խղճարությունն է, որ մենք պետք է չանենք։ Ոնց եք։ Չգիտեմ։ Երևի լավ։ Կուզեի մեր զրույցը սկսեինք այսօր մի քանի զգացումների քննարկումից, որ բոլորս պարբերաբար զգում ենք։ Առաջինը դա մեղքի զգացումն է, որ հաճախ ունենում ենք։ Սա ինչ դրսևորում է, ինչի մենք ունենք մեղքի զգացում այսքան մեծ։ Եթե պարզ պատասխանեմ, իմ կարծիքով մեղքի զգացումը հիմա այն բնական արձագանքն է, որով մենք փորձում ենք հաղորդակից լինել շատ-շատ մարդկանց վշտի հետ։ Եվ երբեմն մեղքի զգացման միջոցով ավելի հեշտ է լինում զգալ ուրիշի ցավը, ավելի հեշտ է լինում նույնականանալ ուրիշի հետ։ Հաճախ լինում, օրինակ, օրվա մեջ ես նկատում եմ, որ պահեր կան, երբ որ ես ոչինչ չեմ զգում։ Հա, դա բավական տարածված հուզական արձագանքի ձև է, արտակարգ պայմաններին։ Եթե շատ պարզ ասեմ, ապա պատկերացնենք, շատ ուժեղ հարվածի են ենթարկվում ֆիզիկական, և առաջնայինը ինչ ուզում ենք անել, դա մի մեծ պատնեշով պաշտպանվելն է, և այդ պատնեշը ստեղծում է մեր հոգեկանը հուզականությունը անջատելով, կարծես։ Եվ այդ պատճառով սա հարմարման մեխանիզմ է, որը որ թույլ է տալիս խնայել ռեսուրսներ, այնուհետև անդրադառնալու տրավմատիկ կամ ստրեսային իրավիճակին։ Հաջորդ զգացումը, կարծես, անզորության զգացումն էր ամենաուժեղը։ Դա ինձ զգացում է։ Ուժերի և որոշակի պլանավորման, իրականացման, ինչ-որ կամքի անկման զգացումը, որը շատ զուգորդվում է ֆիզիկական ուժերի թուլացման հետ, բնականաբար երկարատև տևական թուլացման։ Եվ ակնհայտ է, որ այդ վերջի գագաթնակետը, այդ մեկօրյա պատերազմը, ինքը խոշոր իմաստով ամբողջ այդ 9 ամսվա կուտակած անզորության վերջնական հաստատումներ, և կարծում եմ, որ շատ ադեկվատ է, շատ սպասելիայելի ունենալ անզորության, նույնիսկ ինչ-որ իմաստով զուհականացման զգացում, որին հենց նպաստում էր այդ ամբողջ 9 ամիսները։ Ջղայնություն, բարկություն, հա, ագրեսիա։ Սա այն հույզերն են, որոնք որ ինչքան էլ կարողա տարօրինակ հնչի ասածս, առավելապես ընդունելին են։ Այսինքն, հասարակություններում, որտեղ որ մինորային, այսպես ասած, էմոցիաները, ուզմունքը, տխրությունը, վիշտը, հիմնականում արգելք ունի դրված, և մարդիկ փորձում են լինել նաև շատ օբյեկտիվ պատճառներով հավաք, մոբիլիզացված, կայուն, պինդ, միակ ձևը թոթափելու էմոցիոնալ լարվածությունը ստացվում է, որ ագրեսիան է։ Միակ ձևը, որը որ կարծես թե հասկանալի է միջավայրի համար և բոլորը կիսում են, էլի դա է։ Իրականում ստեղ միշտ իրարամերժ մոտեցում կա հանրության մեջ, որ տխրել, դեպրեսիվ լինել, այնտեղ թաղցոտ լինել և այլն, դրանք նպաստավոր չեն, մանավանդ հիմա, երբ պետք է գործել և այլ։ Բայց երևի թե պետք է տարանջատենք իրարից առողջ տխրությունը, առողջ ցավի ապրումը, կորստի վշտի ապրումը հիվանդագին դրսևորումներից, ի դեպ որոնք որ նույնպես շատ-շատ են մեր հանրության մեջ, այդ ծայրահեղությունների մեջ, հա, մի կողմից մենք շատ չենք ուզում լինել տխուր խեղճ և հուսահատ, և ձգվում ենք, այդ թվում նաև ագրեսիվ ենք դառնում, մյուս կողմից կարող ենք անցնել բոլոր հնարավոր սահմանները հուսահատության դրսևորումների, հանրայնացնել մեր բոլոր էմոցիաները և դրանք բարձրացնել 100%-անոց մակարդակի, նույնիսկ չզգալով, որ դա անում ենք մի քիչ արհեստականորեն։ Այսինքն այս ծայրահեղությունը մենք շատ ունենք, բայց այո, ես հուսով եմ, որ առողջ տխրությունն ու առողջ ցավի վերաբերումը, ընդ որում
չառանձնացված, միասնական խմբերով, հասարակության մեջ, հանրության մեջ, արցախցիների հետ միասին, իրենցից անջատ ապակինող է։ Բայց կա վտանգ։ Վտանգ այն է, որ այդ ապակինման շրջանից հետո կարող ենք լրվել այդ դեպրեսիվ ապրումների մեջ, քանի որ ունենք նաև վատ ժառանգություն մեր պատմությունից եկած, թախիցի, տխրության, ողբերգության, հալածանքի, մազապուրս լինելու և մնացած բոլոր սխեմաները, այսպես ասած, հոգեկան իրենք շատ ակտիվ են հիմա և քաշում են ճահիճի պես։ Հետևաբար ստեղ ամենակարևորը այդ բալանսը պահելն է, չարքելակել տխրությունը, չարքելակել ցավի ապրումը, բայց նաև թույլ չտալ գլորվել դեպի մեր համազգային բարդույթներ։ Մի քիչ ավելի մանրամասն կնկարագրեք, այսօր ես ինչ պիտի անեմ, որ չունենամ այդ հետ տրավմատիկ հետևանքները։ Որպեսզի հասկանալ ինչ անել, երևի պետք է հասկանալ, որն է մեխանիզմը այս հետ տրավմատիկ ստրես խանգարման ձևորման։ Խոսքը վերաբերում է նրան, որ առաջի ռեակցիան տրավմատիկ իրավությանը, ինչպես արդեն խոսեցինք, պաշտպանական ռեակցիան կարող է լինել շատ տարբեր, փակվելուց մինչև ագրեսիվանալ, բայց խոշոր իմաստով մենք գործ ունենք շատ ինտենսիվ էմոցիոնալ վիճակների հետ, որոնք պիտի լինեն։ Այդ էմոցիոնալ վիճակները ցույց են տալիս, որ հոգեկանը ակտիվ փոխ ներգործում է իրականության հետ, նույնիսկ եթե այդ էմոցիոնալ վիճակը մերժման մասին է, բայց դա փոխ ներգործման մեխանիզմ։ Տրավման սկսում է վերածվել տրավմայի, իրավիճակը սկսում է վերածվել, հոգեվիճակը սկսում է վերածվել տրավմային ժամանակ, երբ որ էմոցիոնալ վերապրումները կամ քարանում են, դադարում են, կամ ընթանում են դեպրեսիվ ճանապարհով, այսինքն անձը արագ ընկնում է դեպրեսիվ, ուրեմն հոգեվիճակի մեջ, և այլևս ուժ չի գտնում իր մեջ վերականգնվելու։ Եվ այդ տեսանկյունից մենք ունենք անելիք օգնելու հոգեկանին ապրել և ինքնան վերականգնվել ուժեղ հարվածից հետո։ Պրակտիկորեն սա ինչ է նշանակում՝ տալ մարդուն հնարավորություն կոմունիկացնել, խոսալ, բերել դուրս իր էմոցիոնալ վիճակները, բայց տալ հնարավորություն չի նշանակում խթանել և ներխուժել իր հոգեկան վիճակների մեջ։ Առաջին հոգեբանական օգնության կարևոր պայմաններից մեկը հենց սա է՝ լինել մարդու կողքը, թույլ տալով նրան զգալ ներկայություն և հենվել բարի բուն և փոխաբերական իմաստով ձեր վրա, սակայն չպարտադրել նրան շատ խոսել, շատ հուզվել և այլն, որտև բոլորի ինքնավերականգնման և ներհոգեկան մարսման գործընթացները շատ յուրատիպ են։ Այդ տեսանկյունից, եթե նայում ենք օգնողի առումով, ինչ կարող անել օգնողը, ապա լինել կողքին, լինել ապրումակցող, համբերատար, ինչ-որ տեղ տոկուն դիմանալու ոչ շատ գեղեցիկ և ցենց ասենք հաճելի դրսևորումներին։ Խոսեցինք տրավմատիկ ստրեսի ժառանգականության մասին, որ կարելի ասել հարյուրավոր տարիներով մենք ժառանգում ենք դա։ Քանի սերունդ պետք է անցնի, որ մաքրվի այդ ստրեսը։ Գաղափար չունեմ։ Հարցը նրանում է, որ երևի այդտեղ քանակը չի սերունդների կարևոր, այլ այն, թե ինչը արվում, որպեսզի ձեր ասած մաքրվի։ Դեռ որ ես տեսնում եմ հակառակ գործընթացը։ Իհարկե իրավիճակները դրա նպաստող են, օբյեկտիվ իրականությունը միանշանակ նպաստող է այդ վերազոհայնացմանը և նորից վերապրելուն այդ զոհի հոգեբանությունը։ Բայց նաև մենք ենք շատ է տանում։ Մենք դա անում ենք, կարծում եմ, մեծ մասամբ չգիտակցված, առանց այդ նպատակն ունենալու, բայց դա արվում է։ Օրինակ, երբ որ մենք չունենալով տարական էմոցիոնալ գրագիտություն, հուզական գրագիտություն, այն, ինչ զգում ենք, արագ վերանցում ենք հանրային քննարկման առիթի, ստատուսի, Facebook-ում, չգիտեմ, այլ հարթակներում, հանդիպումներում, խոսակցությունների ժամանակ, նույնիսկ լավ առիթով հավաքների ժամանակ, արագ վերածում ենք դա ինչ-որ փաստի, օրինակ, չգիտեմ, ահավոր է, այս բառերն ենք օգտագործում, անտանելի է, դիմանալու չի, կործանվեցինք, դիմանալու չի, նորից դարձանք գաղթական և այլն, ինձ թվում է մեծ է, հա, ոնց է բառապաշարը այս զոհականացման, որը ինչ-որ տեղ հասկանալի է, հա, ինչ-որ մասով շատ արտահայտում է իրականությունը կարծես։
Բայց մենք այն որ ունենք հաճախ ունենք այդ գրագիտությունը, մենք լավ չենք պատկերացնում, որ այս խոսքերը իրենք ոչ միայն արտացոլում են այս պահի ապրումը, այս պահի իրականությունը ինչ որ չափով իհարկե, այլ ամրապնդում են այն եւ ծրագրավորում են հետագայի համար։ Երբ որ դուք ասում եք ինչքան սերունդ է պետք, ես կարծում եմ, որ մեկ սերունդն էլ բավարար է, եթե մենք աշխատենք չծրագրավորել, այսինքն հակառակը ծրագրավորել։ Երեկը սա ֆանտաստիկայի ժանրից է, սա չեմ կարծում, որ հնարավոր է, բայց տեսական հարց է, եթե դիտարկեմ, ապա այո, հնարավոր է։ Օրինակ, տեսեք, ցանկացած իրավիճակի նկատմամբ կարող է լինել երկու եւ ավելի հայացք։ Երբեք մեկը չի ճիշտը, եւ մանավանդ երբ որ դու էմոցիոնալ ներգրաված ես իրավիճակում, դու իրան շատ մոտիկից ես նայում։ Հետեւաբար դու ամբողջական պատկերը չես տեսնում։ Այդ ոնց որ գնանք թանկարան եւ նայենք, չգիտեմ, Մանեի կտավը, որևէ որեցե մի եւ տեսնենք իրան դիտենք, չգիտեմ, 3-4-5 սանտիմետր հեռացան վրա։ Բնականաբար մենք կտեսնենք ինչ-որ անհասկանալի գունային խազեր եւ վերջ։ Երբ որ էմոցիոնալ ենք, մենք այդպես ենք տեսնում իրավիճակը։ Մենք հիմա շատ էմոցիոնալ ենք, մենք վերջերս շատ էմոցիոնալ ենք, մենք գրեթե միշտ շատ էմոցիոնալ ենք։ Եվ այստեղ շատ չի հերիքացնում բալանսավորված հավասարակշիռ մի քիչ քայլ հետ արած հայացք, որը կարողանա մեզ ցույց տալ կամ մենք կարողանանք տեսնել ավելի հեռանկարային պատկերը, ինչ հասա նշանակում մեր կյանքում, եւ որն են ճանապարները։ Չէ՞ որ եթե մենք նայում ենք փոքրիկ պատուհանից մեր առջև եւ նայում ենք կողքի սարից, հա, այդ տեսարանի, նույն տեսարանին, մենք երևի թե երկրորդ դեպքում ավելի մեծ շանս ունենք դիտտեսնելու հեռանկարը։ Բայց տեսեք, այստեղ մենք ունենք այսօր հասարակությունը, մի մասը այդ ընդ ձեր ասած շատ մոտիկից է նայում կտավին, մյուսն ամասն էլ շատ ուրիշ ծայրահեղության մեջ անկած այն առումով, որ ասում է հետ ենք բերելու մյուս տարի Շուշիում, այսինքն նույննա։ Այո, եկի թուրտամին ստենց կատեգորիկ լինել, դա նույն ծայրահեղությունն է, ինչի որովհետև այդ ասածը չի ելնում հեռանկարների սթափ ռացիոնալ եւ սառը դատողությունից, տեսնելուց եւ դատողությունից։ Նա հենց այդ դիրքորոշումը մեծամասամբ ելնում է այս մոտիկ տեսածի անտանելիությունը թոթափելու ցանկությունից։ Այսինքն հիմա ահա որ ասարսափելի է, բայց ոչինչ, հեսա ամեն ինչը կփոխվի, ամեն ինչը հետ կգա, գնալու ենք միջև երզրում։ Ես կարծում եմ սա ամենակործանարար դիրքորոշումներից է, որ մեզ այսօր է հասցրել, եթե ասենք գլոբալ նայենք, եւ ինչքան շուտ մենք հասկանանք, եւ թող ես համարվեմ, ինչ համարվեմ, չգիտեմ, դավաճան, բայց ինչքան մենք շուտ հասկանանք, որ մենք մոտակա ժամանակներում ոչ մի բան հետ չենք բերելու եւ միայն փորձելու ենք պահպանել, այնքան ավելի շատ կմոբիլիզացնենք մեր ռեսուրսները այդ ուղությամբ, եւ այդքան ավելի շատ կզիջենք տարապանքը գործուն քայլերին։ Հասկանում եք, ոգևորվածությունն ու հիասթափությունը իրանք իրար հետ են քայլում։ Այո։ Դրանք նույն կետն են, իրանք տարբեր չեն։ Եթե չես ուզում հիասթափվել, պետքա շատ չհիանաս։ Հույզերը դրսևորելու երկու խոշոր իմաստով ձև կա։ Մեկը հույզից դրթված անել ինչ որ քայլեր, օրինակ կոտրել բաժակ, դուրս շղկացնել, հարվածնել ինչ, հարվածել ինչ որ մեկին, հայհոյել, գրել ստատուս կապած կատաստրոֆայի հետ, եւ կա երկրորդ ձևը, որը որ ենթադրում է ավելի բարձր գիտակցականություն, դա այն ձևն է, երբ որ մենք խոսում ենք հույզերի մասին։ Ոչ թե որ ասում եմ, ահա որա եւ մենք կործանվեցինք, այլ որ ասում եմ, ես շատ անհանգիստ եմ այս իրավիճակով, ինձ շատ անհանգստացնում է մեր ապագան, ես ուզում եմ գտնել տարբերակներ, դեռ չեմ գտնում ու դրա համար տագնապում եմ, կողքինն էլ այդ պարագայում կարծի գիտես, ես էլ եմ տագնապում, ի վերջո կարող են գալ նրան, արի միասին մտածենք ինչ տարբերակներ կան, բայց եթե խոսքը գնում է նրա մասին, որ մենք կործանվում ենք, ամեն ինչ ահա որա, դեր զորի կրկնողությունն է, մենք նույն տեղում ենք, մենք ավելի վատ տեղում ենք, վայ մամա ջան, գիտեք, եթե ես ասում եմ ահա որ այս ամեն ինչը, խոշոր իմաստով սա ինչ նշանակում, ես ցույց եմ տալիս իմ վերաբերմունքը իմ էմոցիոնալ վիճակին, հա, ինձ լավ չի, ես տագնապած եմ, ես այդ բարերը չունեմ հիմնականում իմ ակտիվ լեքսիկոնում, տագնապ, անհանգստություն, թախի, ցուսահատություն, հիասթափություն, մենք շատ չենք կրթված այս տեսանկյունից, փոխարենը ես այդ նեգատիվ ապրումներից տալիս եմ էքզալտացված գնահատական, այսինքն սա
հույզի, որը ինքնին գնահատականն է սիտուացիայի, վերաբերմունքն է սիտուացիային, երկրորդ գնահատականն է։ Դա ասում է, որ մենք իրականում մեր վերապրումներին չենք տալիս հնարավորություն, մեր ապրումներին չենք տալիս հնարավորություն ապրվելու, բայց շատ մեծ էներգետիկ հոսք ենք դուրս տալիս, որը ի դեպ բավական տոքսիկ է, թունավոր է։ Եթե ես գիտեմ, ենթադրենք, որ մեկ շաբաթից ես մահանալու եմ, օրինակ, հա, ամենատրագիկ մի բանը, որ իմ հետ կարող է լինել, ես մահանալու եմ, գիտեմ դա վստահաբար, ես ունեմ մեկ շաբաթ, և իմ այդ մեկ շաբաթվա ապրելը ուղիղ կախված է նրա, թե ես ինչի վրա եմ կողմնորոշվում։ Ինձ է կախված, ես այդ մեկ շաբաթը ոնց կապրեմ, կլնեմ դրական երջանիկ կամ հաճելի հոգեվիճակում, կամ գոնե ոչ շատ ստրեսային, թե կլնեմ տարապյալ փակված իմ սենյակում մտքեցրած պատուհաններով և մի կետին նայելով, սպասելով ժամացույցով, երբ այդ մի շաբաթը լրանում։ Ստապ բանականությունը ասում է, որ երևի թե երկրորդ տարբերակը իմաստ չունի։ Բայց մեր հոգեբանական և հոգեկան շատ մեխանիզմներ մեզ տանում են այդ ուղությամբ։ Խոսեցինք զոհականության մասին, ինչքանով է սա վտանգավոր մեր հասարակության համար, որովհետև մենք զոհի հոգեբանություն այնուամենայնիվ ունենք դարերով։ Եթե ուզում եք իմանալ, մեր համար մեկ թշնամին սա է, քանի որ եկեք հասկանանք ինչ նշանակում զոհի հոգեբանություն։ Զոհի հոգեբանությունը նշանակում է, որ մենք մեզ սովորեցրել ենք, որ մենք անելանելի, անօգնական և անզոր վիճակում ենք, և որ դա խոշոր իմաստով մեր ձեռքում չի փոխել, այսինքն վերահսկողությունը մեր կյանքի և ապագայի նկատմամբ մեր չէ։ Մենք դա տեսնում ենք տարական անձնական մակարդակից մինչև պետական մակարդակ, երբ որ մեր լինելիության հարցը, որ հիմա շատ աղաղակվում է, դրվում է սեղանին միանգամից հավասարում դնելով, իսկ ով մեզ կփրկի, ու եթե ոչ մեկ, իսկ հիմա մենք քանի գնումա ոնց որ թե առերեսվում ենք դրա հետ, ապա զոհի հոգեբանությունը մի ելքա ցույց տալիս, չլինել։ Եվ հիմա դրա համար սցենարները շատ են, ոնց չլինել, հա, գեոպոլիտիկից մինչև հոգեբանական սցենարներ, թե մենք ոնց չենք լինելու։ Սա չափազանց մեծ շռայլություն է, տենց ասեմ, մեզ համար հիմա թույլ տալ մեզ ծախսել էներգիա չլինելու սցենարների վրա։ Ու մեծագույն պրոբլեմը հենց դրանում է, կարծում եմ, մեր նորանկախ այս 30 տարիների, որ մենք ոչ միայն չփոխեցինք մեր զոհի հոգեբանությունը, նույնիսկ ունենալով հաղթանակ, այլ իրան շատ ավելի խորացրեցինք և արմատավորեցինք, և այսօր ասում ենք, վայ ինչի սենց եղավ։ Շատ տրամաբանական է, 2-ին գումարած 2 միշտ 4 է, նույնիսկ եթե ես ուզում եմ, որ 5 լինի։ Խոսում ես Արցախցու հետ, որ անցել է դժոխքի բոլոր շրջաններով, և ինքը քեզ ասում է, որ գիտես, ես 7 կանաչի ու տեսակներից 5 կթել եմ արդեն ժենգյալով հացի համար, հա, ու դու հասկանում ես, որ դու քո զոհայնացված ընկալումներով ընդհանրապես համարժեք չես, որ պետք է մեջքը ուղղել, հա, և որ խոսքը գնմաներ ամասին, որ պիտի խորոված անենք, ծիտրոնա պետք ձեզ հյուրասիրելու համար, ասում է կացարանի մարդը, որ հայտնվել է այնտեղ առանց ոչ մի բանի։ Հիմա նայեք, մենք կարանք ասենք, վայ, ես ինչ ա լինելու, մենք կարանք ասենք, ինչ լավ աստեղ է, հիմա որն ենք ընտրում։ Այս այ զոհականությունից դուրս գալը, եվ որ ես ասում եմ, վայ, ես եղավ, թե ասում եմ, ինչ լավ ա, ես ստեղ եմ, ու ես ունեմ անելու բաներ։ Հաճախ էլի կասեմ, որ օբյեկտիվ հայացքով իրենց ճատագովով մարդիկ ասում են, որ պետք է ասել, վայ, ես եղավ, որտեղ քանի դու չես ճանաչում պատմությունը, դու չես կարող ճանաչել պատմությունը, չի նշանակում վախենալ։ Մենք վախենում ենք մեր պատմությունից շատ, իսկ երբ որ վախենում ես, այն կրկնվում է, դա իրականում միստիկա չի, ոչ մի, դա հոգեբանորեն շատ բացատրելի է, երբ որ դու քո անցյալի տրավմատիզացված փորձը, խոսքը գնում անհատի մասին, անհատական մակարդակի մասին, իրան չես հաղթարել, այսինքն շարունակում ես իրան վախենալ, հետևաբար կախված ես իրանից, դու ծրագրավորված ես իրան այնքան ժամանակ վերապրել, մինչև մի օր դեմ առթեմ կկանգնես իրան հաղթարելու, եթե իհարկե գոյատևես մինչև այդ։ Հետևաբար վախով չի, որ մենք պետք է հիմա իրար օգնենք,
Հակառակ։ Հասկանալի է, որ այնպիսի ժամանակում ենք ապրում, որ բոլորիս է պետք հոգեբանական աջակցություն, բայց մեր մենթալիտետը մի քիչ այլ է մեզ թելադրում միշտ։ Ես շատ-շատ եմ լսում, որ ասում են, ես ինքս իմ հոգեբանն եմ, ես իմ հարցերը ինքս կարողանում եմ լուծել, ինձ ոչ ոք պետք չի։ Այ ուր պիտի հասնի մարդը, ուր պիտի գա կանգնի, որ հասկանա, որ այստեղից էլ ինքը իրեն չի կարողանում օգնել ու իրեն աջակցություն է պետք մասնագիտական արդեն։ Նախ կուզեմ ասել, որ այդ որ մատնանշեցիք, որ մարդիկ մտածում են, որ իրենք իրենց հոգեբանն են, որ իրենք իրենց կօգնեն, դա ունի իր ճշմարտացիության մասը, որտեղ մեր ինքնավերականգնման եւ ինքներս մեր հետ գործ ունենալու մեխանիզմները միշտ կան։ Եվ խոշոր իմաստով ոչ մի հոգեբան ոչինչ չի անում ավել, քան մարդը կարող է ինքներ հետ անի, ուղղակի հոգեբանը խթանում այդ process։ Բայց իհարկե հաճախ դա ոչ տեղին օգտագործվող ֆրազը, եւ եթե գամ այդ հարցին, թե որտեղ է սահմանագիծը, ապա հայ ամնապարտ պատասխանն այն է, որ այն պահին, երբ ֆրանզը սկսում է նկատել, որ իր հոգեկան ապրումները այլևս վերահսկման չեն ենթարկվում, ավելի գերակշռող են դարձել, ազդում են մարմնական դրսևորումների վրա, ազդում են քնի եւ ախորժակի վրա, չեն թույլ տալիս լինել ֆունկցիոնալ այն աշխարհի, ինչքան որ կար։ Այս կոնկրետ ցուցիչներն են նրա, որ հոգեբանական վիճակը կարիք ունի մասնագիտական աջակցման։ Անձի դեպքում ավելի պարզ է այդ մոդելը, խնդրի բացահայտում ու չեզոքացում, այլ աշխատում են խնդրի վրա, ապա հասարակության հոգեկան, այսպես ասած, աշխարհի հետ ոնց են աշխատում։ Ես շատ եմ կարևորում այս ամենում երևի թե երկու օղակ։ Մի օղակը վերաբերում է կրթության, այսինքն կրթական համակարգի, այսինքն դպրոցների, ամենի պարզ ասած, այսօրվա դպրոցներին, որոնք որ ընդունում են երեխաներին, այդ թվում Արցախից, և որոնք ունեն գերխնդիր ճիշտ մատուցելու իրավիճակը երեխաներին, ճիշտ արձագանքելու երեխաների կարիքներին այս իրավիճակում, չմոռանալու, որ բացի այս իրավիճակից կա նաև այլ շատ բաներ ես կյանքում, այդ թվում գիտելիք, կրթություն եւ այլ, ճիշտ բարեր ընտրելու, որտեվ սա հենց այն ապագայի չզոհայնացված սերունդն է, որ պիտի գա։ Այս մի կոմից, սա երկարաժամկետ ապակինման համար եմ ասում, չգիտեմ որքանով է դա աշխատում, գիտեմ, որ բարդություններ կան դպրոցներում բավականաչափ, բայց լավ բաներ են լսում։ Ինչ օրինակ։ Օրինակ Արցախից տեղահանված մի կնոջ, ով ի դեպ հոգեբան է, նրա պատմությունն էր, որ դպրոցում ինչքան լավ են դիմավորել, ինչքան շուտ են իրենց արձագանքել, երեխան հարմարվում է շատ արագ։ Սա նշանակում է, որ կա process, դրական process։ Ես կներեք մի հոլովակ տեսա, որտեղ արցախցի երեխան եկել էր դասարան ու դասարանցիները բոլորը մոտենում ու իրեն գրկում էին, այնպես էին դիմավորում։ Սա շատ մի բնական եւ անկեղծ մի դիրքորոշում է, որը որ ինքն իրանով ապակինող է։ Ընդհանրապես ֆիզիկական կոնտակտը, որի միջոցով մենք հաղորդում ենք ապրումակցում եւ ջերմություն, երևի ամենակարևորներից է մանավանդ ճգնաժամում։ Բայց երկրորդ կողմը, ես ենթադրում եմ, դա հասարակության հետ որոշակի նպատակային աշխատանք տանող կառույցների մասին պետք է լինի, մասնավորապես հենց նույն զանգվածային լրատվամիջոցների մաս մեդիա։ Եվ եթե դա բացարձակ անկառավարելի է կամ շատ քիչ կառավարելի է ինտերնետ հարթակում, ապա ես կարծում եմ, որ հեռուստատեսության կոնտեքստում դա շատ ավելի կառավարելի եւ շատ ավելի պատասխանատու է։ Խոսքը գնում է նրա մասին, թե ինչպիսի մեսիջներ հնչեցնել հեռուստատեսությամբ, ինչ չասել, հուսափել կոնկրետ բարերից, շատ կոնկրետ բարերից, բարեր, որոնք ունեն չափազանց մեծ էներգետիկ լիցք, թեկուզ նույնիսկ դրական, եթե դից նայենք, հայրենասիրական, պաթետիկ, այո, պաթոս, բայց ինչպես արդեն խոսեցինք, այդ նույն ծառայողությունն է, նա պաթոսը եւ ծառայողուսահատությունը իրանք նույն տեղում են, եւ այ պահել, այսպես ասած, հավասարակշիր, ստաբիլ, կայուն բարապաշար։ Ընտանողները, ովքեր Արցախից հա տեղահանված, մեր հայրենակիցները, ովքեր եկել են այս պահին առաջնային, հա, կարիքների բավարարման խնդիր ունեն,
բայց եթե որ ստացվի այդ բավարարումը, այդ հոգեբանական աշխատանքը ծնողի, ոչ թե հոգեբանին, այլ ծնողը, ինչ պիտի անի այդ բազային երեխայի համար, որպեսզի երեխան հետո առողջ հոգեկան առողջություն ունենա։ Փոխանցի կայունություն։ Բայց դրա համար պետք է ծնողն էլ վերագտնի իր կայունությունը, որտեղ արհեստական կայունություն չես կարող փոխանցել։ Ձայնի դողով չես կարող ասել, որ ամեն ինչ նորմալ է։ Բայց առաջինը սա։ Կայունություն այն իմաստով, որ եղել է վատ բան, բայց դա լինում է։ Եվ այդ վատ բանը չի, որ մեզ որոշում է։ Մենք ենք որոշում ինչ անել վատ բանից հետո։ Ու միասին քննարկել սա, իհարկե կախված երեխայի տարիքից, հա, միասին քննարկել ինքը ոնց է տեսնում, ինչ է եղել, խոսացնել երեխային, հա, չվախենալ նրա վախից, չվախենալ նրա տագնապից, դա նորմալ արձագանք է։ Տալ հնարավորություն երեխային ասել, որ մեզ կարելու են ինչ-որ վատ բան անելու, սպանելու են եւ այլն, ավել լավ է ասի, քան կաշկանդվելով չասի, բայց մտածի։ Եվ այդտեղ արձագանք տալ համապատասխան, իրատեսական արձագանք տալ։ Հավանականության մասին խոսել, շեշտադրում անելով դրական հավանականության վրա։ Որովհետև նրանից, որ մենք կարենք բացասական հավանականության շեշտադրում, հավանականությունը շատ անում է, ոչ քչանում է։ Բայց երեխան ձերքաբերում որոշակի կայունության զգացում, վաղը դու գնալու ես դասի, հա՞։ Երեկոյան մենք քո հետ կանենք քո հանձնարարությունները, կզբոսնենք։ Հա, մի քիչ զրուցենք, կտեսնենք այս մարդկանց։ Մեսօրնալ կգնանք տատիկի մոտ, հա՞։ Այս ամենապարզ, ամենահասարակ, բայց կայունություն հաղորդող մեսիջներն են շատ պետք։ Օրինակ, պատմում էր էլի մի արցախցի, որ երբ որ սկսվեց ռմբակոծությունը, ինքը բնականաբար մոբիլիզացվեց եւ իր երեխային տղային ասեց, գիչնում ենք ապաստարան։ Ու երեխան իր այդ մայրը շատ ճիշտ բան ասել, ասել է, վերցրու քո ամենասիրած խաղալիքը, գնացինք։ Ու երեխան վերցրել է այդ խաղալիքը իր հետ, ու ամբողջ այդ բայց սկսած միջև հասնելը ստեղ, ինքը այդ խաղալիքի հետ է մնացել։ Դա կայունության զգացումն է, դա ապահովությունն է, դա իր աշխարհի կայունության խարիսխն է։ Ու երեխան դա անում է, կարևոր չխանգարենք։ Օրինակ չասենք, այդ թող վերցրու, չգիտեմ, այն ջրով շիշը։ Մարդ, որը կրել է նյութական ու սարսափելի անձնական կորուստներ, ամեն ինչ թողել, եկել ու այստեղից պետք է զրոյից նորից կյանք կառուցի, առաջնային պահանջը մարդու որն է այստեղ։ Էլի շատ դժվար հարց է, կարծում եմ մեկը չի այդ առաջնային պահանջը, բայց եթե գանք քիչ ավելի ընդհանուր տեղից, ապա չէ որ կորցնել նյութական եւ մարդկային մանավանդ արժեքներ, արժեքավոր հարաբերություններ մարդկանց եւ նյութական արժեքներ, դա նաեւ նշանակում է ինչ-որ իմաստով կորցնել նույնականություն, նույնականության զգացում, ով եմ եսի զգացումը կորցնել, հիմա էլ այլևս ով եմ ես։ Եվ երբ որ տեղահանվում ես, ապա դու կարծես թողնում ես քո կարևոր մաս այնտեղ եւ գալիս ես կիսատ, շատ կիսատ, շատ վնասված։ Եվ այստեղից բխեցնեմ հարցի պատասխանը։ Ամենակարևոր երևի կարիքը դա վերագտնելն է նույնականացման զգացումը նոր տեղանքում, նոր մարդկանց մեջ, կամ հին մարդկանց մեջ նոր տեղանքում։ Եվ այստեղ կա մի հատ մեծ տարբերակում, որը որ ցավոք սրտի շատերը չեն անում, կամ էլի այդ հուզական ալիքի տակ թույլ են տալիս այդ սխալը, եւ որ համատում են այս տեղահանումը 15 թվականի տեղահանումների հետ։ Մեծ տարբերությունը կայանում է նրանում, որ այս մարդիկ գալիս են իրենց հայրենիք, իրենց տուն, այո, իրենք իրենց տնից գալիս են իրենց տուն։ Դա չի մեղմում այն, որ իրենք կորցնում են իրենց տունը, բնավ չէ, բայց դա նույնը չի, երբ որ դու գնում ես անորոշ ճանապարով անորոշ տեղ։ Եվ գիտեք, ես արմով մի շատ նուրբ բախ եղավ էլի մի արցախցի հայրենակցի մոտ զրույցի ժամանակ, երբ որ ինքն իրան զրուցում էր, ինձ էլ չէր ասում, ուղղակի ինքն իրան զրուցում էր ու ասեց, բայց ես հիմա մեր հայրենիքում եմ, չէ՞, ինքն իրան էր հարցադրում նրանում, ուր գնամ էլ, ասում ստեղ ես մեր հայրենիքն է։ Ու գիտեք, հետաքրքիր է շատ, որտեվ սա մենակ մեր խնդիրը չի, հայաստանցիների խնդիրը չի,
որ մենք դիտարկում ենք, որ դե արցախցին ուրիշ է։ Դա իրենց խնդիրն էլ է, իրենք էլ շատ երկար սնուցվել են նրանով, որ իրենք այլ են, ուրիշ են, ընդունված կամ չընդունված հայաստանցիների կողմից կարևոր չի, բայց ուրիշ, անշուշտ ուրիշ են, կա մշակութային սենսիտիվություն և յուրահատկություն, բայց գլոբալ, ավելի կոլեկտիվ մակարդակում, անգիտակցական կոլեկտիվ մակարդակում, եթե այդպես տերմիններով խոսենք, ինքը իրատանն է։ Բայց պատկերացրեք, եթե վեր եք կացել ոչ ձեր ցանկությամբ, գնացել եք ուրիշ տուն ապրելու, որը ձեր ուզածով չի, ու տունն էլ ձեր ուզածով չի, ու ուշքու միտքդ էլ այն հին տանն է, բայց էլ այնտեղ հետ չես գա, շատ պրիմիտիվացնում եմ, ակնհայտ է, որ կա մի քանի փուլ, որով պիտի անցնես, մեկը դա պետք է ընդունես, ի վերջո, որ դու ստեղ ես, ու էլ այնտեղ չես, ու ամենայն հականությամբ չես լինի, ու դա կա ապագայում։ Երկրորդ, ոնց կարողանամ այս տունս դարձնեմ ինձ համար հարազատ։ Սկսած ամենապարզագույն բաներից, անձնական իրերից, անձնական իրեր ձեռք բերելուց, ինչը լինելու է ու լինում է արդեն, մարդկանցից, սոցիալական միջոցառումներ անելուց, մասնակցելուց, կազմակերպելուց, եւ այդ տեսանկյունից չափազանց կարեւոր է, որ օգնող մասնակիցներն ու օգնող մարդիկ ցանուշացում դարձնեն, կազմակերպելու որոշակի միջոցառումներ, որոշակի հենց արցախցիների համար սպეციფიկ միջոցառումներ, այդ նույնիսկ ընդգրկելով հացի, հա, արարողություն կամ չգիտեմ, փառատոն, հա։ Իսկ մենք որպես ընդունող կողմ, այսպես ասած, հա, ինչ ունենք անելու, որպեսզի իրենց այդ ադապտացիան ավելի սահուն լինի։ Շատ կարևոր հարց է, շատ, որովհետև ես կարծում եմ, որ մենք հաճախ շատ լավը ցանկանալով կարող ենք շատ վնասել, երբ որ մենք պարտադրում ենք օգնություն, որի կարիքը չկա։ Տեսեք, մարդիկ կորցրել են շատ բան, եւ սա փաստ է։ Մարդիկ դեռ չեն հասել վերապրել այդ ամբողջ կորուստը, սա էլ է փաստ, ու դեռ սա տևելու է երկար։ Բայց մարդիկ ունեն իրենց ձևը դրա այդ գործ ունենալու, հաղթահարելու ներքին ուժեր ունեն, ունեն սոցիալական միջավայր, ունեն իրենց որոշակի ուշ տվող ավանդույթներ եւ ուրեմն սոցիալական միջոցառումներ, այսպես ասենք, հա, ընտանեկան ինչ-որ դրվածք։ Չի կարելի անտեսել այդ ուժը առաջին հերթին։ Իսկ ոնց ենք անտեսում? Խղճահարությամբ։ Մեծագույն խնդիրը խղճահարությունն է, որ մենք պետք է չանենք ու չունենանք, հնարավորինս չունենանք, քանի որ խղճահարությունը ինքը, այսպես ասած, պատերնալիստական, այսինքն ծնողական վերևից վերաբերմունքն է։ Ինքը նրա մասին է, որ դու չես կարող, այսինքն դա նույն զոհանացման պրոցեսի մասը։ Եվ ասեմ ձեզ, ոչ մեկ խոշոր իմաստով կարիք չունի խղճահարության, օգնության իհարկե ունեն, խղճահարության չէ։ Նույնիսկ եթե խղճահարության կարիք էլ ունեն, դա չի կարելի տալ, դա վնասող օգնությունն է։ Առաջին հերթին սա, իսկ դա նշանակում է վերաբերվել արժանապատվորեն այս մարդկանց, իրենց հարգել, իրենց եղածում, և չպարտադրել սեփական լուծումներ։ Մեկ ուրիշ կարևոր բան, որ մենք լավ կլինի չանենք, որպես ընդունող կողմ, ոնց որ դուք եք ասում, չփորձենք ներխուժել այնտեղ, որտեղ մեզ չեն հրավիրել, էլի շատ լավ ցանկանալով հաճախ, պատմի, ասա, խոսա, հետո ինչ եղավ, բայց ինչ եղավ, ասա, որ մեջը չմնա, հա, այդ ասես այդ հոգեբանական հուզական օգնությունն ենք ուզում ցույց տալ, բայց սա շատ նուրբ ու շատ զգայուն գործընթաց, այստեղ չի կարելի զորել։ Սովորաբար մենք հրավիրում ենք մարդուն խոսել, բայց չենք պարտադրում։ Հրավիրում ենք մարդուն ինքնաբացահայտվել, պատմել իր մասին, բայց թողնում ենք այնքան, ինչքան ինքը կուզենա ասել։ Մյուս շատ կարևոր բանը, որի շեշտադրումն եմ ուզում անեմ, դա այն է, որ ինչպես նշեցինք, այդ տրավմատիկ ստրեսը և դրա վերապրումը ունի շատ տարբեր, երբեմն շատ տհաճ դեմքեր, երեսներ, որոնք հաճախ շուռ են գալիս դեպի օգնողը։ Ճղայնություն, նույնիսկ ատելություն, հիասթափություն, հեգնական վերաբերմունք օգնողի հանդեպ, անշնորհակալության դրսևորումների նման մի բան, անխոս ցանկացած հասարակությունում կա այն տոկոսը մարդկանց, ովքեր այս որակներն ունեն ի սկզբանե։ Բայց ես հիմա դրա մասին չեմ խոսում, ես խոսում եմ այն դրսևորումների մասին, որոնք
ամենայն հավանականությամբ հետևանքն են ծանր ստրեսային իրավիճակի, անորոշության ու անզորության զգացումների շատ սուր դրսևորման, և այո, դա շատ գեղեցիկ երես չունի։ Եվ դա ցավոք սրտի կարող է շրջվել դեպի օգնող մարդն, ավելի հասանելի մարդ։ Ուստեղ կարևոր է լինել իմաստուն և համբերատար, և հասկանալ, որ իր ագրեսիան, դիմացինի ագրեսիան ինձ չի ուղված։ Դիմացինի ագրեսիան ուղված է իրավիճակին, անզորությանը։ Եվ մի բան էլ, գիտեք, չափազանց մեծ ցանկությունը օգնելու և մեծ օգնության հոսքերը ունեն իրենց ընդհատակյա հոսանքը, այսպես ասած։ Ես կարծում եմ, որ առողջ ինտեգրացիան և առողջ վերականգնումը դա այն է, երբ որ ինչ-որ բանից տուժած անձը վերագտնում է իր կյանքի նկատմամբ վերահսկողության եղանակները և ինքնորոշման հնարավորությունը, ինքնորոշվելու իր կյանքում հնարավորությունը նորից վերագտնում է։ Չէ՞ որ երբ որ տեղի ունեն մաղետներ, առաջին հերթին հարվածը հաստվում այս երկու կողմերին։ Վերահսկողությունն է կորում կյանքի նկատմամբ, ինքս որոշելու, ինչ-որ բան անելու ունակությունն է կորում։ Մեր նպատակն է երևի թե ոչ թե սերմանել այն, որ դու չես կարող վերահսկողություն սահմանել, ես քո տեղը կանեմ, և դու չես կարող որոշվել ինչ-որ բաներ, մենք ամեն ինչ կանենք։ Այլ հակառակը, տալով առաջնային օգնություն, մարդուն օգնել նորից տեսնել, թե ինքը ինչ կարող անել։ Իսկ սա նշանակում է, որ մենք մեր ինչ-որ ժամանակից առաջին օգնության այս ալիքից հետո, որպես հանրություն, պետք է ուղենք մեր գործողություններն ու էներգիան դեպի այն, որ սկսենք պատվիրակել որոշակի խնդիրների լուծում հենց այդ մարդկանց։ Պատվիրակել չի նշանակում ասել գնա ինչ ուզում ես արա, տալ իրեն հնարավորություններ գտնելու այն ինչ որ իրեն պետք է, բայց ինքը գտնի, ու դա պետք է թե իրեն, թե ընդհանրապես հանրությանը, կապ չունի Արցախից, չգիտեմ, Ապարանից, թե Երևանից, դա առողջը։ Կարող ենք ասել, որ մենք որպես երիտասարդ պետություն զարգացման ինչ-որ մի փուլում մնացել ենք ու առաջ չենք գնում, որ փուլն է դա։ Կարծում ենք կարող ենք, ես հաճախ եմ կեսկատակ կես լուրջ ասում, որ մենք դեռահաս պետություն ենք և դեռահաս հասարակություն, ինչի, որտև դեռահասին բնորոշ շատ երկակիություն ունենք, մի կողմից ունենք հասունացման մեծ մղում, հակում, իմաստություն, բավականաչափ բազմակողմանի նայելու ինտելեկտուալ ունակություններ և այլն, բայց մյուս կողմից էմոցիոնալ առումով դեռ երեխա, ով որ ուզում է ինքնահաստատվի։ Ու հաճախ, ինչպես գիտենք, ինքնահաստատման այդ մեթոդները այդքան էլ լավագույնը չեն լինում, և հասունացման հետ զուգահեռ են նոր, որ գալիս է այդ իրական ինքնիրականացման զգացումը։ Այս կարծում եմ մենք այդտեղ մի տեղ ենք, ու իհարկե շատ տարօրինակ է հնչում դարերի պատմությունն, հազարամյակների պատմությունն ունեցող ազգի համար խոսել դեռահաս փուլի մասին, բայց երևի թե, եթե շատ պարզեցնենք, ապա տենց կասեմ, և կարծում սա ուղիղ կապվում է պետականության հարցի հետ, որովհետև խոշոր իմաստով, եթե նայենք մի քիչ հոգեբանական տեսանկյունից, պետականությունը դա պատասխանատվություն ստանձնելու մասին է, հասունությունը դա պատասխանատվություն ստանձնելու մասին է, և մենք երևի թե նաև շատ օբյեկտիվ պատճառներով չենք ունեցել այս հազարավոր տարիների ընթացքում այդ հասունացման փուլերով անցնելու հնարավորություն, շատ կարճ-կարճ, փոքր-փոքր, անհանգիստ փուլեր են դրանք եղել, ու հիմա էլ են շատ անհանգիստ փուլեր, ոնց տեսնում ենք, հետաբար մտածում եմ, որ այս տեսանկյունից գուցե արդարացված է այդ դեռահասական դեռահասություն կոչելը։ Մենք պետք է ընդունենք իրականություն այնպիսին, ինչպիսին կա, այսինքն հաշտվելը դա պարտվողականությունը, թե հակառակը, մենք կհաղթենք, եթե ընդունենք իրականություն այնպիսին, ինչպիսին կա։ Ես եք ախար, այդ հարցը չունի այլ ընտրանք պատասխանում, իրականությունը ընդունես, չընդունես, իրականությունը այնպիսին, ինչպիսին կա, եթե դու չես ընդունում իրականությունը ինչպիսին այն կա, դու իրականությունից կտրված ես, հետևաբար քո պլանավորումը իրականությունից կտրված է, հետևաբար քո ապագան իրականությունից կտրված է, եթե մենք ուզում ենք ունենալ կանխատեսելի և կայուն ապագա, մենք պետք է ելնենք դրանից դիցուկ ինչ է տրված, դիցուկ տրված է որ, հա,
ցանկացած խնդիր լուծում ենք, հա, երկրաչափական, մոտավորապես այս ծրագրում։ Դիտուկ դրված է, որ մենք ունենք այն, ինչ ունենք։ Իհարկե, սրան գալու համար պետք է այս էմոցիոնալ վիճակները թոթափվեն եւ մենք ունենանք ավելի սթափ ու սառը դատելու հնարավորություն, որպես հասարակություն եւ հանրություն։ Բայց արդեն կարելի է սկսել դա անել վաղուց արդեն։ Դիտուկ դրված է այն, ինչ ունենք։ Եվ հետեւաբար, այո, մենք պիտի ընդունենք այն, ինչ որ ունենք, ու դա ոչ մի կապ չունի պարտվելու հետ։ Մենք արդեն պարտվել ենք։ Պատերազմում են պարտվում, պարտվում են այն, ինչ որ դիվանագիտության մեջ, պարտվում են ինչ որ մրցույթներում։ Այդ իմաստով մենք պարտվել ենք ու դա ես թվում ակասկած չի առաջացնում։ Բայց լինելության տեսանկյունից, շարունակելու տեսանկյունից, ապրելու տեսանկյունից, կառուցելու տեսանկյունից ես չեմ տեսնում պարտության հիմքեր։ Ես տեսնում եմ գուցե ոչ այնքան ճիշտ պլանավորում, ճիշտ հասկացում ինչ անել, որը որ իհարկե շատ ողբերգական հետևանքների կարող է բերել եւ բերում է։ Բայց անելիքները կան ու միչեվ չընդունենք ինչ ունենք, չենք իմանա ինչ անենք։ Եվ ես կարծում եմ, որ այո, շատ դժվար շրջանում ենք հիմա, թե որպես հանրություն, թե որպես անձ մարդ անհատ, բայց ոնց ասում են, դժվար ժամանակները կերտում են ուժեղ մարդկանց, և ես շատ հուսով եմ, որ մենք կարողանանք այդ իմաստությունը գտնել, ընդունելու ինչ կա, սկալու ինչի համար պետք է սկալ, և ճիշտ առաջնահերթությունները դասավորելու։ Վերջում ուզում եմ ձեզ կարճ հարցեր տալ, ինչպես որ ձեզ հարմար է, այդպես պատասխանեք։ Եթե Հայաստանի Հանրապետությունը համեմատենք երեխայի հետ, ինչպիսի անձնային ու հոգեկան նկարագիր կտայիք։ Շատ լուսավոր երեխա, չգիտեմ ինչի տենց եմ պատկերացնում, նույնիսկ գույներով լուսավոր երեխա, չխարաճճի, երբեմն սահմաններ չճանաչող և երբեմն կմահաճ։ Եվ ով շատ կարիք ունի կայուն և սիրող ծնողի, բայց կայունը շատ կարևոր աստեղ։ Ինչի մասին եք երազում։ Երազում եմ, որ նման հաղորդումների կարիք չլինի կամ քիչ լինի։ Երազում եմ խոսել, երբ որ ինձ հաջորդ անգամ գուցե կհրավիրեք, խոսել երջանկության հոգեբանությունից, խոսել նրանից, թե ինչպես ավելի լավ կառուցել առօրյան և լինել ավելի առողջ։ Երազում եմ, որպեսզի իմ երեխաները և դրատակ հավաքականը, իհարկե, բոլոր երեխաները չունենան այն հուսահատության հետ պայքարելու ժառանգված պատճառներն, որոնք մենք ունենք։ Շատ կուզենամ չփոխանցել իրանց դա, չգիտեմ ոնց կստացվի։ Ինչից եք վախենում։ Վախենում եմ չկարողանալուց իրականում ինչ-որ մի բան անել, թե անձնական, թե ավելի բարձր մակարդակում, իրականում ունենալ ազդեցություն իմ երեխաների, իմ ընտանիքի, իմ միջավայրի հետ կապված։ Վախենում եմ հուսահատվել երեխայի հետ։ Ինչպիսին է միջին վիճակագրական հայը։ Սովորական։ Ինչ ունեք ասելու Արցախի մեր հայրենակիցներին։ Մի կողմից շատ բան, մի կողմից ոչ մի բան, այլ շատ ունեմ իրենց հետ լռելու, իրենց կողքը լռելու, իրենց համար լռելու։ Շատ ասվում, շատ ասվում։ Ես կարծում եմ, մեզ չի երիկացնում այդ լռությունը, ներկա լռությունի նկատյունը, իրական լռությունն ու իրական ներկայությունը, այդ կուզենամ փոխանցել, դա խոսքով չի։ Եթե ձեր կյանքին մնար 5 րոպե, ինչ կանեիք։ Սուրճ կխմեի, կգրկեի մոտիկներիս, մատել երևի հավես երկ կիշեի։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Գևորգյան, սա հետաքրքիր զրույց չի, սա շատ կարևոր զրույց է ու սա բոլորի համար զրույց է։ Շատ շնորհակալ եմ ձեզ ինձ դիպուկ պատասխանների համար։ Ես եմ շնորհակալ իրականում շատ, որտեվ ես ընթացքում մտածում էի շատ տարբեր տեղեր, տարբեր հյուր եմ լինում տարբեր տեղերում, բայց ես միջավայրը շատ նպաստավոր եմ, ինչ-որ մի աուրա կա։ Շնորհակալ եմ շատ։ Так, какие-то у меня губы, да? Спасибо.